տարիները, 7 տարի շարունակ լսում ենք ինչպես է ընդդիմությունը եւ իշխանությունը միմյանց փոխադարձաբար մեղադրում պետական դավաճանության մեջ եւ տպավորություն է ստեղծում, որ երկրում բոլորը գիտեն, որ կան այլ երկրի շահերը պաշտպանող անձինք, բայց ազգային անվտանգությունը անգործության է մատնված եւ որևէ արձագանք, դրսեւորում այս հարցը չի ստանում։ Հասկանալի է, որ սա շարունակում է բաժանել հանրությանը սպիտակների եւ սևերի եւ ընդառաջ 26 թվականի ընտրություններին կարող է նաեւ վարչակարգ հանգեցնել։ Ինչ պիտի անենք այս առումով, արդյոք ազգային անվտանգության դիրքորոշումը եւ գործողությունները պիտի այլ բնույթի լինեն, քան այսօր մենք նկատում ենք։ Նախ կտրականապես համաձայն չեմ ձեր գնահատականի հետ, չի կարող առճակատման հանգեցնել եւ չի կարող լինել առճակատում։ Երկրորդը, ես իմ կարծիքը ասել եմ, իմ կարծիքով 2026 թվականի ընտրությունները խորհրդարանական պետքա լինեն հետեւյալի դրսևորումը՝ նախորդող շրջանի այն քաղաքական էլիտայի բոլոր ներկայացուցիչները, ովքեր Հայաստանը առաջնորդել են եւ տարել են դեպի թակարդ եւ պահել են թակարդում, այդ ընտրությունների արդյունքում բոլորը պետքա դուրս մղվեն եւ այլևս քաղաքական դաշտում տեղ չունենան։ Սա իմ կարծիքն է եւ ես համոզված եմ, որ այդպես էլ տեղի կունենա, որովհետեւ այո, ես էլ գիտեմ, մարդկանց հետ շփվում եմ, մարդիկ արդեն զզվել են այդ նախկին ներկա, չգիտեմ, բանից, բանավեճերից, քննարկումներից, եւ մենք էլ չեմ ասում, որ այդ խոսակցությունները ցավոք հաճախ դուրս են գալիս քաղաքական բարեկրթության տրամաբանությունից, եւ մենք նաեւ կուսակցության ֆորմատով ենք քննարկում ունենում, որ մենք պետք է այնուամենայնիվ արդեն դուրս գանք այս տրամաբանությունից եւ քաղաքական կյանքի նորմալ կանոններ պետք է հաստատվեն Հայաստանի Հանրապետությունում, որտեղ հայհոյախոսությունը ընդհանրապես տեղ չունի, առավել եւս քաղաքական քննարկումների բովանդակության մեջ։ Հիմա դուք կասեք, որ ես էլ եմ այդ գործով զբաղվել, ճիշտ կասեք, դրա համար էլ ես կիրակի օրերը գնում եմ եւ խորանի առաջ ծնկի եմ գալիս եւ իմ մեղքերի համար թողություն եմ խնդրում։ Շնորհակալ եմ։